Ասում են, եթե արդար բառերով երգիչ ես, ուրեմն ամեն տեսած կյանքի մասին պիտի գրես կամ երգես։ Բայց եթե YouTube-ում սաղ տեսածս կյանքի մասին արդար բառերս գրեմ, այդպես երևի վերջին հարկից ընկնեմ։ Իմ կարծիքով մարդիկ իմ արդար բառերում գրում են կարծիք երեք տեսակի. լավն ա, թույն ա, բոմբ ա ու այդպես շարունակելի։ Ախր իմ արդար բառերը այնպես բանավոր, պիտի լսեք ամեն օր։ Ու կարծիք գրելիս ձեր նամակում պետք ա իմ արդար բառերից գրեք մի պահ թողելով։ Գոնե այս երգածս երկար մասը հասկանալով, գրեք այն մասը, թե այս արդար բառերիցս որն ա ձեր դուրը շատ եկող։ Իմ արդար բառերը ճիշտ ճանապարհը արեք լսեք։ Օ, լիքը կարևոր բաներ հասկացեք։ Իսկ հիմա հասկացեք, որ այո, իմ արդար գործերի համար հերիքում ա մի հատ ալիքը, որ գրում եմ ու երգում եմ իմ արդար բառերով երգերս լիքը։ Ու սպասում եմ, թե իմ արդար բառերում երբ ա գալու ձեր հասկացող կարծիքը։ YouTube-ում տեսնում եմ, որ մարդկանց կողմից շատ ա անարդար անելիքը։ Ու հասկանում եմ, որ դրա դիմաց շատերը ունեն իմ արդար բառերի կարիքը։ Լիքը անարդար հիմա կասի, որ ես վատն եմ։ Բայց նրանց ասածը ի՞նչ ա, է։ Եկեք իմ արդար բառերով ձեզ լիքը կարևոր բաներ պատմեմ։ YouTube-ի կյանքի մասին երգածս արդար բառերս ձեզ դզում ա։ Բայց երևի YouTube-ի կյանքից դուրս կյանքի մասին մենակ կլսեք Воровская доля։